Այս ընտրություններում պարտություն կրած ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանը ըստ լուրերի ամենից շատը զարյացած է ԲՀԿ երիտթևի ղեկավար Աշոտ Անդրեասյանի վրա, ով նախընտրական ողջ ընթացքում սոցհարցումներ է արել եւ Ծառուկյանին վստահեցրել. «Շեֆ, ամենից տոշնիա, անհանգստանալու բան չունենք»։ Ըստ այդ հարցումների ԲՀԿ-ն ունեցել է 23% վարկանիշ Երևանում, 30 եւ ավելի մարզերում, ինչից էլ ԲՀԿ-ում հանգստացել են եւ ավելորդ ջանքեր չեն ներդրել, համարելով, որ հաղթանակն իրենց գրպանում է։ Դրանից բացի տարածքային պատասխանատուները եւս խոստացել են տասնյակ հազարավոր զայներ բերել, բայց խոստումը չեն կատարել։ ԲՀԿ ցուցակից շատ քիչ մարդ է ճանասիրաբար աշխատել։ Բոլորը հույս են ունեցել, որ Ծառուկյանի նախկինում արած բարեկորցությունների արդյունքները կխաղեն։ Գոնե գյուղերում իրենց շատ զայներ կտան եւ բացառված է իրենց խորհրդարան չանցնելը։